Ba-ba-ba-bum, tam-tam, da-da-da-da-da-dam, ողջույն, սիրելի առաջին դասարանցիներ. Նորից մաթեմատիկայի ժամ է և ես ձեզ հետ եմ մաթեմիկուս Վիշապիկուսը։ Այսօր կսովորենք կլոր տասնյակներ։ Նախ եկեք ուշադիր դիտենք նկարը։ Ահա այս մասում ձեզանից դեպի աջ գտնվում են միավորները 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, որոնց դուք արդեն իսկ ծանոթ եք, իսկ կենտրոնում գտնվում են կլոր տասնյակները կամ տասնավորները, իսկ ավելի ձախ գտնվում են հարյուրյակները, հարյուրյակներին դուք կծանոթանաք երկրորդ դասարանում, հիմա մեզ հետաքրքրում է կենտրոնի սենյակում ապրող կլոր տասնյակները։ Բամ, ինչպես իմանալ, տասնյակը կլոր է թե չէ, տեսեք, զրոն կլոր է, երբ զրոն դնում ենք որև է միավորի կողքին, նա դարնում է կլոր տասնյակ, օրինակ, 10, 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90 և 90-ից հետո արդեն գալց են հարյուրյակները, տրամասին հաջորդ տարի։ Հիմա եկեք մեր սովորածը վերածենք կանոնի, այսինքն ասենք մաթեմատիկերեն։ Բոլոր զրոյով վերջացող թվերը կոչվում են կլոր թվեր։ Իսկ կլոր տասնյակներ են կոչվում այն թվերը, որոնք, որ երկու թվից ենք բաղկացած, օրինակ 1-ը 0-ն 10-ն է, 5-ը 0-ն 50-ն է, սրանք բոլորն էլ կլոր թվեր են, իսկ այս դեպքում կլոր տասնյակներ։ Հիմա եկեք տասնյակները ներկայացնենք թվի տեսքով, օրինակ ձեր էկրաններին գրված է 6-տ, սա նշանակում է, որ մենք ունենք 6-ը տասնյակ, իսկ 6-ը տասնյակ ունի 60 թիվը, այսինքն բաղկացած է 6-ը հատ 10-ից, դրա համար էլ կոչվում է 6 տասնյակ, նաև ունենք գրված 3-տ, հիմա սա ինչպես կվերացենք, իհարկե կվերացենք 30, այսինքն ունի 3 տասնյակ։ Հիմա եկեք գումարենք 6 տասնյակը և 3 տասնյակը, այսինքն 60 գումարած 30, կգումարենք 6 տասնյակին 3 տասնյակ, կստանանք 90, այսինքն 60 գումարած 30 հավասար է 90, եկեք ամփոփենք այսօրվա դասը։ Այսօր սովորեցինք, թե որոնք են կլոր տասնյակները, ինչպես են գրվում, ինչպես ենք վերածում թվի, երբ գրված է մեկ թիվ և տարը։ Այսօր այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։